Նախորդին ուշ երեկոյան Միացյալ Նահանգների կոնգրեսում ավարտվեց նախագահ Դոնալդ Թրամփի պաշտոնանկության հիմքերի ուսումնասիրության շուրջ լսումների 7-րդ փուլը։ Դրա ընթացքում ցուցմունքներով հանդես եկան ազգային անվտանգության խորհրդի նախկին բարձրաստիճան պաշտոնյա Ֆիոնա Հիլը և Կիևում Միացյալ Նահանգների դեսպանատան քաղաքական հարցերով խորհրդական Դեյվիդ Հոլմսը։ Բարձրաստիճան պաշտոնյաները մի շարք մանրամասներ ներկայացրեցին Ուկրաինայի և Միացյալ Նահանգների նախագահների հուլիսի 25-ին կայացած հեռախոսազրույցի մասին։ Հոլմսի խոսքով 2018-ի ողջ ընթացքում Կիևի և Վաշինգտոնի հարաբերությունները համակարգվում էին Թրամփի փաստաբան Ռուդի Ջուլիանիի կողմից, բացի այդ դիվանագետը որոշ մանրամասներ ներկայացրեց Ուկրաինային հատկացվող ռազմական օգնության սառեցման վերաբերյալ, որը շատերի համոզմամբ կապ ուներ նախկին փոխնախագահ Ջոզեֆ Բայդենի որդու դեմ հնարավոր հետաքննության մեկնարկի հետ։ Ամփոփելով լսումները ներկայացուցիչների տան հետախուզության հարցերով հանձնաժողովի նախագահ Ադամ Շիֆը նշում էր. Այս ամենը վկայում է, որ գործող նախագահն իրեն վեր է դասում օրենքից, վեր է դասում պատասխանատվությունից, ըստ իս չկա ավելի վտանգավոր բան, քան բարոյական նորմերը խախտող նախագահ, որն իրեն օրենքից վեր է դասում, նշում էր Շիֆը։ Սերբիայի իշխանությունները պաշտոնական Մոսկվային մեղադրում են երկրի տարածքում լրտեսական գործունեություն ծավալելու համար։ 5-7 երեկոյան Բելգրադում նման հայտարարությամբ է հանդես եկել Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը, նշելով, որ երկրի հակահետախուզության տրամադրության տակ են հայտնվել ռուսական հատուկ ծառայությունների ակտիվության մասին վկայող հստակ ապացույցներ։ Ես ցանկանում եմ տեղեկացնել ձեզ, որ Սերբիայի Հանրապետությունը տեսագրություններ, ձայնագրություններ և լուսանկարներ ունի, որոնք վկայում են Ռուսաստան փոխգնդապետ Կլեբանի և սերբական բանակի ծառայողների միջև կապերի մասին։ Մենք հստակ ապացույցներ ունենք Կլեբանի և 3 սերբ զին ծառայողների միջև տեղի ունեցած առնվազն 10 հանդիպումների մասին։ 3 անգամ փոխգնդապետ Կլեբանը փող է փոխանցել սերբական բանակի զին ծառայողներին և մենք ունենք այդ գործողության տեսագրությունն ու ձայնագրությունը, նշում էր Վուչիչը։ Սումգայիթում 1988 թվականին տեղի ունեցած իրադարձությունները կազմակերպել էին հայ ազգայնականները։ Նախորդին այդ քաղաք կատարած այցելության ժամանակ հայտարարել է Ադրբեջանի նախագահը Իլհամ Ալիևի խոսքով Սումգայիթում տեղի ունեցած իրադարձությունները մեջբերում կազմակերպել էին հայ ազգայնականները և հայկական ջոկատները։ Դա հայ ազգայնականների սադրանքն էր, մենք այդ մասին պետք է բացահայտ կերպով խոսենք, որովհետև երկար տարիներ է, ինչ հայ ազգայնականները փորձում են վարկաբեկել և վատաբանել Սումգայիթ քաղաքը, նշում էր Ալիևը։ Խոսելով Լեռնային Ղարաբաղի մասին, Ալիևը հայտարարեց, որ իր հոր Հեյդար Ալիևի խորհրդային Ադրբեջանը ղեկավարելու տարիներին Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական բնակչության թվականակը հասել էր 30%-ի, եթե 1982-ին նա չմեկներ Մոսկվա և շարունակեր աշխատել Ադրբեջանում, ապա ադրբեջանցիների թիվը Լեռնային Ղարաբաղում 10 տարում կարող էր գերազանցել 50%-ը։ Մի քանի հազար մարդ է մասնակցել 5-7 երեկոյան Կիևում կազմակերպված բողոքի ցույցին, որ նվիրված էր Եվրամայդանի մեկնարկի 6-րդ տարեդարձին։ 2013-ի այդ օրը Կիևում մեկնարկեցին բողոքի զանգվածային գործողությունները, որոնք ի վերջո հանգեցրեցին այն ժամանակ նախագահի պաշտոնը զբաղեցնող Վիկտոր Յանուկովիչի հրաժարականին։ Նախորդին կազմակերպված ակցիայի նախաձեռնողներ ընդդիմադիր գործիչներին և ակտիվիստներին միավորող կապիտուլացման դեմ շարժումը։ Այս նախաձեռնությունը ստեղծվել է հոկտեմբերին, այսպես կոչված Շտայնմայերի բանաձևի համաձայնեցումից հետո, դրանով Դոնբասին հատուկ կարգավիճակ է տրամադրվում։ Ցույցի մասնակիցները պահանջում էին հրաժարվել այդ մտքից, ինչպես նաև դադարեցնել զինված ստորաբաժանումների հեռացումը շփման գծից, որ նախատեսված է Մինսկի համաձայնագրերով։